Հարգելի գործընկերներ, քննարկում ենք Հովիկ Աղազյանին պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու հարցը։ Ես չեմ տրվի գայթակղությանը եւ չեմ խոսի գործի բուն դրվագների մասին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր խմբակցությունը առայժմ չունի որոշում եւ որոշումը կկայացվի, դրա մասին բոլորդ կիմանաք, բայց ես անպայման կուզենամ խոսել քաղաքական բովանդակության մասին, որ այստեղ երեկվանից հնչում է։ Մասնավորապես թե պարոն Աղազարյանը, թե ընդդիմությունը, որը լծվել է պարոն Աղազարյանի պաշտպանությանը, սա մի տեսակ հիշեցնում է Դաշնակցության եւ պարոն Աղազարյանի հարաբերությունները, մի տեսակ հիշեցնում են այն լատինաամերիկյան սերիալներ կային, այդ լատինաամերիկյան սերիալների բանն է, դրամատիկ բաներն են։ Նստեք, նստեք, ստրկուհի Իզարուհան չէր, բայց ձեր մտքով փաստորեն ստրկության հետ կապված բան անցավ միանգամից։ Պարոն Մանուկյան, դուք նստեք, ձեզ անդրադառնալու եմ դեռ։ Նստեք, նստեք։ Գնում եք։ Մի գնացեք, մի վախենում եք, պարոն Մանուկյան։ Վախենում եք, հետ եկեք նստեք։ Դե նստեք, նստեք, մի վախեցեք, մի վախեցեք։ Պարոն Մանուկյան, բա այդքան խիզախ դաշնակցականը կփախնի տենց միանգամից։ Նստեք, նստեք, հələ ձեր մասին անդրադառնալու եմ։ Հարգելի գործընկերներ, պարոն Աղազարյան, ասում եք, որ ձեզ ենթարկում են քաղաքական հետապնդման, ասում եք, որ ճնշումներ են գործադրում, ասում եք ճնշման, ասում եք, որ Հայաստանում ըստ էության ավտորիտարիզմ է բանանում, ձևավորվում եւ այլն։ Պարոն Աղազարյան, եկեք նայեք փաստերին։ Դուք ուրեմն հրաժարվել եք կատարել քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության հորդորը, հրաժարվել եք դնել ձեր պատգամավորական մանդատը, դրանից հետո ակտիվորեն իրացրել եք ազատ խոսքի ձեր իրավունքը ժողովրդավարական երկրում, հետո հիմնադրել եք կուսակցություն, կուսակցության համագումար եք արել եւ հիմա մտել եք քաղաքական պայքարի մեջ ու հայտարարում եք, որ դուք մասնակցելու եք քաղաքական գործընթացներին եւ թույլ չեք տալու, որ կառավարությունը, ներկա իշխանությունը վերարտադրվի։ Սա ավտորիտարիզմ է։ Սա դասական ժողովրդավարությունն է։ Բա բռնապետության մեջ տենց է լինում։ Եկեք մի պահ պատկերացնենք, պարոն Աղազարյան, որ դուք պատգամավոր եք ձեզ այդքան ջերմեռանդ պաշտպանող Դաշնակցության եւ ընդդիմության շեֆի իշխանության տարիներին, Ռոբերտ Քոչարյանի, ասենք դուք պատգամավոր եք 2003 թվականին, Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին։ Ինչ տեղի կունենար ձեզ հետ, եթե դուք, օրինակ, հանկարծ ձեզ ասվեր, որ դուք պիտի ձեր մանդատից հրաժարվեք եւ դուք հանկարծ համարձակվեիք, հանկարծ համարձակվեիք մի հատ դժգոհության նշույլներ անգամ ցույց տալ։ Պարոն Դանելյան, պարոն Դանելյան, պարոն Դանելյան, մի խանգարեք, իմ ժամանակը կվերականգնեք։ Սա դասական ժողովրդավարություն է, պարոն Աղազարյան։ Այն ինչը որ դուք ես, այն պայմանները, որում որ դուք այսօր ունեք պաշտպանվելու բոլոր իրավունքները, դասական ժողովրդավարություն է, պարոն Աղազարյան, ոչ թե ավտորիտարիզմ։ Եվ այդ դասական ժողովրդավարության համար, եթե որևէ անձ կա, որին դուք ամենաշատը պիտի պարտական լինեք, այդ անձը Նիկոլ Փաշինյանն է, որին դուք ասում էիք, որ իրեն ճանաչելուց հետո նոր սկսել եք հավատալ Քրիստոսին։ Ուրիշ բան։ Պարոն Ռուստամյան, ձեզ էլ եմ ուզում հարց, դուք ինչ եք կարծում, ինչ կլիներ որևէ պատգամավորի հետ, եթե հանկարծ 2003 թվականին այդ մարդուն ասեին մանդատից հրաժարվի եւ ինքը չհրաժարվեր։ Մոտակա ռեստորաններից մեկի զուգարանում որքան ժամանակ հետո եւ հատկապես ինչ տեղի կունենար այդ պաշտոնյայի հետ, պարոն Ռուստամյան, դա էր ավտորիտարիզմը, դա էր ավտորիտարիզմը, ոչ թե ավտորիտարիզմից եք խոսում։ Եկեք մի հատ խոսանք ավտորիտարիզմից, էլի, դուք ձեր խմբակցության պատգամավորին, որը վատ բան չէր արել, ընդամենը ազգային ժողովի նախագահի հետ գնացել էր գործուղման ու նկարվել էր, այդ մարդուն այնքան հետապնդեցիք, վերջում այդ մարդը հիմա ձեր խմբակցության անդամ չի։ Այն բանի համար, որ ընդամենը իր աշխատանքն էր կատարել։ Էս է ավտորիտարիզմը։ Դուք լսեք, լսեք, խոսում եք մանդատից հրաժարվելու մասին եւ դա բան եք անում, ավտորիտարիզմ եք ներկայացնում։ Այդ ո՞նց եղավ, որ Լևոնք, որպեսզի ձեր շեֆի որդին դառնա ազգային ժողովի պատգամավոր, միանգամից 3 հոգի պատգամավորական ցուցակում հրաժարվեցին իրենց մանդատից։ Այսինքն դուք դա էլ է, չէ՞, իրենք մանդատ են ստացել, մանդատ են ստացել 3 հոգի, 1 հոգի չէ։ 3 հոգի իրանց մանդատից հերթով հրաժարվում է, որ Ռոբերտ Քոչարյանի որդին դառնա պատգամավոր։ Ինչի՞, որովհետև Լևոն Քոչարյանը այդպես շատ օրենսդրական ջիղ ուներ, որովհետև բանը Լևոն Քոչարյանը շատ լավ է տիրապետում նորմատիվ իրավական ակտերի դիսպոզիցիաներին եւ իրավական կոլիզիաների ողջ ներկապնակին, եւ հիմա այստեղ օրենսդրական ակտիվ գործունեություն է ծավալում, դրա համար է, պարոն Ռուստամյան, 3 հոգի ձեր մոտից մանդատից հրաժարվեց, որ Լևոն Քոչարյանը դառնա պատգամավոր։ Բա դա է ավտորիտարիզմը, այդ ձեր ցավը տանեմ։ Ընդ որում այնտեղ ոչ SMS կա, ոչ վարչության որոշում կա, ոչ բան կա, ասվել է, արվել է։ Դուք եկել եք ընդդիմադիր ավտորիտարիզմի փառահեղ դրսևորում եք դուք, կենդանի հուշարձանն եք դուք, դուք ավտորիտարիզմի բանն եք, գրիմ արված դեմքն եք, բայց մեկ-մեկ ինչպես որ իրական կյանքում դեմքն այնքան այլանդակ է, որ նույնիսկ գրիմը չի կարող կոծկել տգեղությունը։ Ձերն էլ այդ ավտորիտարիզմն է։ Բա այդ եք դուք, եկել եք խոսում եք ավտորիտարիզմից։ Տեսել եք, մի հատ այս օրերին բան է, թիմ ընտրությունների քարոզարշավ կա։ Այնտեղ թեկնածուներ կան, որ բանը լափառոշ բերանները մինչև Բագրատաշենի անցակետ բացել են։ Բայց ձեր ժամանակ կարար տես բան լիներ։ Ձեր ժամանակ ցույց տվեք մի հատ թիմ, մի հատ քաղաքապետի, մի հատ ընդդիմադիր քաղաքապետ ցույց տվեք Ռոբերտ Քոչարյանի իշխանության ժամանակ։ Ընդդիմադիր քաղաքապետ ցույց տվեք, պարոն Ռուստամյան, պարոն Ռուստամյան, մի այսահարվեք, պարոն Ռուստամյան, մի դիվահարվեք, հանգստացեք, պարոն Ռուստամյան։ Ես դեռ չեմ ավարտել։ Ես դեռ չեմ ավարտել, պարոն Ռուստամյան։ Որքան խոսակ ենք, հարգելի գործընկերներ, մի րոպե։ Լռություն դահլիճում։ Հանգիստ, հանգիստ։ Լռություն, լռություն, հարգելի։ Բա գիտեք, տենց հեշտ է խոսալու, այդ պատասխան չի հնչելու։ Թիմ թե դուք տեսել եք։ Եկեք, եկեք, ձեր մասին է, պարոն Մինասյան։ Նստեք, չեմ Պարոն Ռուստամյանը, հարցերը որ ձեզ տալիս են, նրա համար չի որ պատասխանը կգաք, բա կգաք ապրեք, բոլորդ եկաք, նույնիսկ Գեղամ Մանուկյանն եկավ։ Պարոն Մանուկյան, տեսեք, որ ասում էի չգնաք։ Հարգելի գործընկերներ, պարոն Մանուկյան, ավտորիտարիզմի ձեզ հատկապես այս դրվագով եմ ուզում դիմել։ Ավտորիտարիզմի մասին եք խոսում։ Այդ ընկել եք սրբազանների հետևից։ Հենց ձեր սրբազաններից մեկը, որ համարձակվել էր Երկիր մեդիայով ձեզ պատկանող լրատվամիջոցներով Ռոբերտ Քոչարյանի մասին մի հատ թարս բան ասել, խի եթեր չեք տվել։ Գնացել էր հարցազրույց, ասում է՝ ես գնացի Ռոբերտ Քոչարյանին քննադատեցի եւ ինձ եթեր չտվեցին։ Ընկել եք սրբազանների հետևից, պարոն Մանուկյան, հա՞։ Ինչ եք արել, սրբազանի սուրբ հարցազրույցը պահանջում եմ հրապարակել։ Էսա, բանը, խոսում են ավտորիտարիզմի մասին։ Թիմ ընտրություններում դուք ասում եմ մի հատ ընդդիմադիր քաղաքապետ ունեցել եք, դու դուք ասֆալտին չէիք է փռի, ասֆալտը իրանց վրա կփռեիք, հետո այդ ասֆալտի վրա կկանգնեիք, կճամարտակեիք ժողովրդավարության մասին։ Ֆեմիդայի տեղն են իրանց դրել, եկել են այստեղ խոսում են ժողովրդավարության, բաների եւ այլնի մասին։ Ասում է բռնապետություն, ինչ բռնապետություն։ Սենց բռնապետություն եք տեսել, հարգելի գործընկերներ։ Պարոն Մինասյան, ասում եք դասական բռնապետություն։ Հələ տեսեք ուր ենք հասել։ Դուք այստեղ դասական բռնապետությունը հիմնավորելու համար ասում եք Արման Բաբաջանյանը հրաժարվել է ներողություն խնդրել։ Հələ մի հատ նայեք բևեռը, Արման Բաբաջանյանը հրաժարվել է ներողություն խնդրել, սա բռնապետության մի օրինակ է եւ օրենքի ոտնահարման եւ ասպատակության, եւ հոկտեմբերի 27։ Մտնում են ազգային ժողով, գնդակահարում են պետության քաղաքական ղեկավարությանը, դա մնում է չբացահայտված, եւ մյուս կողմում Արման Բաբաջանյանը հրաժարվել է ներողություն խնդրել, կամ որևէ մեկը հրաժարվել է ներողություն խնդրել։ Մի հատ նայեք, մարտի 1-ը, բանը եւ այլն, ինչ քաղաքական հետապնդման մասին է, ժողովուրդ ջան, էս ինչ հեքիաթի մեջ եք դուք ապրում։ Ձեզ թվում է, թե դուք մենակ սենյակում իրար հետ ասում, խոսում, ծիծաղում եք։ Պարոն Մանուկյան, հարցից պատասխանեք, խի եք Սրբազանի հարցազրույցը բան արել։ Խի եք Սրբազանի։ Սրբազանի հարցազրույցն ուր է։ Ուր է Սրբազանի հարցազրույցը։ Ընկել եք Սրբազանների հետևից։ Լռություն Բոլոր սրբությունները ոտնատակ եք անում։ Ո՞նց եք Սրբազանների հետևից ընկնում։ Բաց էս բան կլինի։ Հə? Ինչ, հə, պարոն Դանիելյան, պարոն Դանիելյան, ինչ կա չկա։ Ոսկեպարի եկեղեցին ուր, Ոսկեպարի եկեղեցին ուր է, պարոն Դանիելյան։ Ուր է, երբ որ գալիս էիք ստում էիք, երբ որ գալիս էիք ստում էիք ստեղ, երբ որ գալիս էիք ստում էիք, որ Ոսկեպարի եկեղեցին մնում է Ադրբեջանում, ուր է։ Ուր է մարդկանց, երբ որ խաբում էիք, երբ որ մարդկանց խաբում էիք, որ Ոսկեպարի եկեղեցին մնալու է Ադրբեջանում, Ոսկեպարի եկեղեցին ուր է։ Ոսկեպարի եկեղեցին ուր է, պարոն Դանելյան։ Դա դաջված է մնալու ձեր ճակատին, որը դուք մշտապես փորձել եք այս հանրությանը մոբիլիզացնել, խաղալ մարդկանց հույզերի հետ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը չունենա սահմանազատված սահման, որպեսզի ձեր սիրելի 004 շրջաբերականի դրույթները ի կատարացվեն։ Էս եք դուք։ Հիմա էլ եկել եք Հովիկ Աղազյանին փորձում եք բան անել։ Պարոն Աղազյան, Խանգարում եք։ Հեսա վերականգնելու եմ ժամանակը ամբողջությամբ։ Իմ ժամանակը կվերականգնեմ։ Այո, բա տեղից որ հերթով բոլորով խոսում եք, բա վերականգնելու եմ, վերականգնեք պարոն Կոջերյանի ժամանակը ամբողջությամբ։ Շատ շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան։ Վերականգնեք ժամանակը։ Շատ շնորհակալ։ Վերականգնեք ժամանակը, ասում եմ։ Շնորհակալություն, շարունակեք, պարոն Կոնջերյան։ Լռություն դահլիճում։ Ես, հարգելի գործընկերներ, կարող եմ ժամերով սա շարունակել, եթե շարունակեք խոսել, այնպես որ լռեք։ Պարոն Աղազյան, կյանքում կրակ արած կաք, կրակ արած կաք, հիշում եք, չէ՞, երբ որ կրակը երբեմն չի կպնում, ինչ են անում։ Կրակը մեկը որ չի կպնում, հիշում եք, չէ՞, ինչ են անում։ Մի հատ տաշեղ են գտնում, մի հատ տաշեղ են գտնում, որ այդ տաշեղով կրակը բոցավառվի։ Արած կլինեք երևի։ Այ հիմա դուք էս ժողովրդի համար ընդամենը տաշեղ եք, որ ուզում են այդ կրակի մեջ մտցնեն, որ այդ կրակը բոցավառվի։ Այդ կրակն էլ ինչ կրակ է, այդ այն կրակն է, որով որ իրանք ուզում են Հայաստանը եւ Հայաստանի ինքնիշխանությունն ու անկախությունը ու պետականությունը հրդեհել, որի ի դեպ պաշտպանությամբ բոլորին վերջերս դուք ոչ վաղ անցյալում զբաղվում էիք։ Եվ որ քննադատում եք Նիկոլ Փաշինյանին, թե Նիկոլ Փաշինյանը փոխվել է։ Նիկոլ Փաշինյանի առաջնորդած իրական Հայաստանի գաղափարախոսության ամենաջերմեռանդ պաշտպանն էիք ընդամենը ամիսներ առաջ։ Ես միայն մի դրվագ հիշեմ, որ այս ամբիոնից ասում էիք, այս ամբիոնից ասում էիք, ասում եք, Հովիկ Աղազյան, հիշում եք ինչ էր ասում, ասում էր, երբ որ ես փոքր էի, Կիլիկիայի մասին երգ էի լսում, լացում էի։ Հետո երբ որ մեծացա, հասկացա, բայց Կիլիկիան ինչ է, խեմ Կիլիկիայի համար լացում, եւ ինքը, եւ Դաշնակցությունը ձեզ ուզում էր քառատեր այդ արտահայտությունների համար, եւ դուք դա ասում էիք, որ պաշտպանեիք իրական Հայաստանի գաղափարախոսությունը, այն գաղափարախոսությունը, որը առաջնորդում է Նիկոլ Փաշինյանը, որին դուք այսօր ասում եք, թե ինքը ավտորիտար է, որը պատասխանատու է այն միջավայրի համար, որ դուք այսօր այսքան ազատություններից եք օգտվում։ Եվ ես նորից ասում եմ, հələ մի հատ պատկերացրեք, դուք 2003 թվականին եք պատգամավոր, եւ այս ամեն ինչը անում եք։ Ինչ կլիներ ձեզ հետ ամենամոտակա ռեստորաններից մեկի զուգարանում եւ ինչքան արագ դա կլիներ։ Ուղղակի սրա մասին մտածեք։ Շնորհակալություն։